Sirri barakamer, esur, rojikan, aran barçatlerinden, İzmir, Eroğlu'dan, Harginerko, Yeves, Ուրախեմ, որ այդ հավաքի առանցքում շատ կարևոր մեզ համար մեր ազգային շրջանակի մեջ իրադարձություն է։ Մենք այսօր նշում ենք մի բացառիկ երևույթի եւ այդ երևույթը շատ մանրակրկիտ արտացոլող մի գրքի շնորհանդես։ Ուրեմն աշխարհի մշակույթի դպրոցի 20 տարի խոսքը հայտնի մեր Մոսկովյան կրթօջախի մասին է եւ ես ուզում եմ իմ զարմանքն ու հիացմունքը հայտնել, որ մեր իրականության մեջ, մեր հայ իրականության մեջ այս հետանկախության շրջանում մենք դեռ ունենք այնպիսի մոհիկաններ, ովքեր կարողանում են իրենց նվիրումը դարձնել գործ, ովքեր իրենց մտահոգության շրջագծում ոչ թե եւ ոչ միայն սեփական շահագրգռություններն են, այլև ազգային շահերը։ Խոսքը Տիկին Օֆելիայի մասին է, Օֆելիա Առաքելյանի, որ պատկերացնենք 90-ականների սկիզբը, 89 թիվը, պատկերացնենք երկրաշարժը, պատկերացնենք Մոսկվան, այդ թվականների երկուչը, Սպիտակ տան վրա գրողը, ընդհանրապես Մոսկվան ազգերի խառնուրդը, բարքերի խառնուրդը, եւ այս խառնաշփոթի մեջ հանկարծ հայ կինը, մտավորականը, մանկավարժը իր փխրուն ուսերին վերցնում է մի կարևոր առաքելություն, նախ որ երկրաշարժից տուժած հայ երեխեքին այնտեղ օգնության ձեռք մեկնի եւ ամենակարևորը դեռ ավելի գա սպիտակից էլ ուրեմն հավաքագրի այդ տուժած երեխաներին տեղափոխի Մոսկվա հիվանդանոցներում այցելելով եւ նրանց կրթության ու դաստիարակության մասին մտածել։ Սա իհարկե պիտի լինի մի մարդ, որը նախ նվիրյալ մանկավարժ է, իսկապես իր ամբողջ փորձառությամբ իր անցած կյանքի հրաշալի ուղին ցույց է տալիս, որ Տիկին Օֆելիան Աստծո մատը դրած է իր ճակատին իբրև մանկավարժ։ Երկրորդ պիտի անպայման այդ մանկավարժը սոս վերարտադրող փոխանցող չլինի։ Պիտի ունենա իր տեսիլքը, պիտի ունենա իր ծրագիրը, այդ ծրագրի համար պիտի կազմի կոնցեպցիա, հայեցակարգ, եւ սա արդեն մտածող տեսաբան մանկավարժ է, որը այդ երկրորդ եռնեկն է մի անձի մեջ։ Եվ վերջապես երրորդ եռնեկը դա այն է, որ այդ ամենը պիտի կարողանաս կյանքի կոչել։ Հնարավոր է շատ լավ գաղափարներ, շատ լավ առաջարկներ, բայց այն էլ Մոսկվայում, այն էլ 90-ականների սկզբի Մոսկվայում մենք պիտի հասկանանք, թե ինչքան դռներ պիտի ծեծեր Տիկին Օֆելիան, թե ինչքան չինովնիկների այդ ապառաշ դիմադրությունը պիտի մեղմացներ, թե ինչպես պիտի կարողանար իր նվիրումը դարձնելու համար ժամանակ, ներվեր, եռանդ, համախոհներ, այդ բոլորը միավորելով ստեղծել նախ Կիրակնորիա դպրոց, ապա այն բացառիկ դպրոցը, որը ժամանակին, ինչպես վկայում է գիրքը, մարդիկ մասնագետները համարում էին ապագա դպրոցի նախատիպ, այդ հոց բազմած Ռուսաստանում։ Եվ այս առումով քայլ-քայլ եւ շենքը, եւ որոշումները, եւ մանկավարժական կոլեկտիվը, եւ տասնյակ ազգերի ուրեմն երեխաներին այդ բազմամշակութային կրթության համակարգում ներգրավելու հմտությունը եւ այդ բոլորը ապացուցելով եւ մեջտեղում նաեւ մեր հայ ազգային ուրեմն ներկայությունը իբրև գլխադաս պահպանելով 20 տարվա փառահաց մի ճանապարհ։ Մենք այստեղ Երևանում տեսնում ենք, թե ոնց է մեր ազգային դպրոցը քանդվում, ոնց է ավերվում, ոնց ենք մենք կապվում, ստրկացնում մեր ավանդական կրթությունը, եվրոպական զանազան կասկածելի ուրեմն դոգմանների ու նորամուծությունների, բայց այն էքսպերիմենտը, որ արեց Տիկին Օֆելիան, ուղղակի խոսում է մի փաստի մասին, որ մենք շատ բան ունենք սովորելու եւ հենց մեր մասնագետները, որոնք աշխարհասփյուր են, շատերը պիտի հենց այստեղ լինեն, այստեղ են օգնեն, որպեսզի իսկական ճշմարիտ ունի մեջ տեղափոխենք մեր կրթական համակարգը։
ավելին։ Այսօր մեր դպրոցներում ամենաաքիլեսյան գարշավարը թերևս այն է, որ կրթությունը լավ մի կերպ գիտելիքը տալիս են դասագրքեր են եւ այլն մանկավարժներ են, բայց մենք լրիվ փորձել ենք անտեսել ենք դասերակցական process։ Դրա համար է դուրս եկեք փողոց, մի խոսքով հասարակական վայրեր, մտեք ինտերնետ, տեսնում եք թե այս ինչ բարքեր են տիրում, այս ոնց է մեր սերունդը դառնում կցորդը արևմտյան են հորի բարքերի։ Այսինքն, քանի դեռ մենք չենք գիտակցում, թե ինչքան կարևոր է 1001 պիտի տան կարոտախտով չտարապելով սովետի ժամանակվա դպրոցները։ Ամիսը մի անգամ ես մեծ դահլիճում հավաքում եմ մայրաքաղաքի հայոց լեզվի և գրականության ուսուցիչներին, որպեսզի գիտեմ գիրք ոչ իրենք են կարդում, ոչ իրենք սաներն են կարդում, աշակերտները այսօր ուրիշ արժեքներ են տիրում, ոչ միայն մեր երկրում, մեր հասարակության մեջ, եւ ես նրանց ասում եմ, որ սիրելի մանկավարժներ, շատ գնահատելով ձեր գործերը, այսօր հանդիպում եք ես ինչ անվանի գրողի եք, Տիկին Անուշն ժամանակին առիթ ունեցել։ Ես տեսնում եմ նրանց հետ, որ դուք պիտի կարևոր եք դպրոցը տնօրենի կապվածքը չի, որ սուտ ինչ ուզենա այնտեղ պատմվածքը։ Սա պիտի դասերակցության չի զբաղվում, ժամանակ չունեն, հասարակությունը չի զբաղվում, ժամանակ չունի, պետությունը չի զբաղվում կրթական համակարգից դուրս է օտարել է այդ ամենը, ուրեմն դուք պիտի զբաղվեք։ Ես տեսնում եմ քար անտարբեր դեմքեր բոլորը մտածում են, երբ վազեն հասնեն, որ այդ դպրոցից են եկել դասերից, պիտի վազեն կրկնուսույց են, այն մի կտոր իրենց հացի հարցը լուծեն և իրենց համար մեկը թե սերունդը ինչ դիմագից կունենա, այն էլի հիշենք Պրոշյանի հացի խնդիրը ժամանակին ասում էին հանենք հացի խնդիրը լուծված է 90-ին, այսինքն նորից վերադարձանք Պրոշյանի հացի խնդրին։ Իսկ այստեղ մենք խոսում ենք հոգևոր հացի մասին, խոսում ենք այն մասին, որտեղ կրթօջախը եւ տալիս է գիտելիք, եւ տալիս է մարդը, եւ քարոզը դասերակցական մարդասիրության, բարության, չգիտեմ, համակեցության տարբեր, ուրեմն միմյանց հանդուրժողականության, այսինքն հայրենասիրության քարոզը։ Այս ամենը մի ամբողջ փնջով եւ կոմպլեքսով ներկայացվում է դպրոցում իր 20-ամյա ճանապարհով։ Ինչ ասեմ, ես գիտեմ, որ մանկավարժական ոլորտում հնարավոր բոլոր կոչումները, դիպլոմները Տիկին Օֆելյան վաստակել է եւ արժանիորեն վաստակել է, գիրքը նաեւ դրա հաստական հիմնավորումներ տալիս է մեզ, ավելին այն, որ եթե Սիլվա Կապուտիկյանը մեր Արմանի գրողը ստեղ լիներ, նա որ դրել է խոսքի որդուն է հրաշալի ազգապահ բանաստեղծությունը, պիտի աներ այն ինչ որ ես եմ անում, ես Սիլվա Կապուտիկյան հիմնադրամի օգտագործությունների խորհրդի անդամ եմ եւ բարձր գնահատելով Տիկին Օֆելիայի վաստակը, նրա անցած ճանապարհը, ուզում եմ Սիլվա Կապուտիկյան հիմնադրամի պատվոգիրը շնորհել Օֆելիա Արաքելյանին մատաղ սերնդի դասերակցության եւ մանկավարժական մտքի զարգացման ոլորտում ծանրակշիռ ներդրման համար։